Դոնալդ Թրամփի վարչակազմը մինչ այժմ չի կարողացել իր վրայից թոթափել այն մեղադրանքները, որոնց համաձայն նախագահի թիմի անդամները նախընտրական արշավի ժամանակ գաղտնի կապեր են ունեցել ռուս պաշտոնատար անձանց հետ։ Նախագահ Թրամփը այս մեղադրանքները բազմից է անվանել սուտ լուրեր, ռուսները տարօրինակ մեղադրանքներ։ Սակայն այս հարցի ամենակարևոր պատասխանը պիտի գա Սենատի և ներկայացուցիչների պալատի հանձնաժողովներից, որտեղ և դեմոկրատ, և հանրապետական առաջնորդները խոստացել են հետաքննությունն անցկացնել ամենայն մանրամասնությամբ։ Դեմոկրատական կուսակցությունը ներկայացնող սենատորներից Մարկ Վորների խոսքերով իրենք քննարկելու են այն հարցը, թե ինչպես կարող էր Ռուսաստանը տեխնոլոգիական միջոցներով ապատեղեկատվություն տարածել Միացյալ Նահանգներում։ Ինչպես հանձնաժողովի նախագահ Ռիչարդ Բորնը ասել, իր հանձնաժողովը չի խուսափելու ճշմարտության բացահայտումից, սակայն հարցին, թե արդյոք ինքն այժմ ունի Թրամփի և ռուսական միջամտության հետ կապված փաստեր, պատասխանել է. Մեր հիմնական նպատակն այժմ Ամերիկայի ժողովրդին այդ պատասխանը տալն է։ Իսկ դեմոկրատներից աստիճանաբար ավելի մեծաթիվ կոնգրեսականներ են հայտարարում, որ լիակատար ճշմարտությունը չի բացահայտվի այնքան ժամանակ, քանի դեռ կոնգրեսի երկու պալատների հանձնաժողովները գտնվում են նախագահի կուսակից հանրապետականների վերահսկողության ներքո։ Ինչպես դեմոկրատ սենատորներից Մարտին Հենրիքն է ասում, հարկավոր է կազմել անկախ ոչ կուսակցական հանձնաժողով, որը կզբաղվեր միայն այս հարցի հետաքննությամբ։ Մենք չենք կարող թույլ տալ քաղաքական որևէ ճնշում։ Իսկ մինչ Ամերիկայում քննարկում են նախագահական ընտրություններում Ռուսաստանի հնարավոր միջամտության հարցը, շատերն են ենթադրում, որ Ռուսաստանը ներկայումս էլ գործուն կերպով միջամտության փորձեր է կատարում Ֆրանսիայի ընտրությունների նախաշեմին։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։